հարկային դաշտը խայտառակ վիճակում է գտնվում։ Մարդկանց գնում են այդ քննչական կոմիտեով, բանով վերցրած բոլորը, ոստիկանությունը, բանը, ուղարկում են հիմնարկ ձեռնարկություններ։ Այդ հիմնարկ ձեռնարկությունները բռնում են, փակում են դռները, այդ կնիքները դնում են վրան, մարդկանց բիզնեսի հերն անիծում են, մի հատ էլ օդի միջի թիվ, աբսուրդ թիվ դնում են, մի հատ էլ օրենք են հանել, որ 15 միլիոնից ավելի փրթե եթե բան ունեք, խախտում ունեք, կալանք ենք տալիս։ Մարդկանց կանչում են, ասում են կալանք ենք տալի, ինչքան ես բերում գումար մուծես, բայց աբսուրդ թիվ մի հատ, ասենք կարող մի հատ փոքր հիմնարկի վրա բերեն, ասենք 1 միլիոն դոլար, ասեն պիտի մուծես։ Այդ մարդը որտե՞ց մուծի, բայց չէ, ուրեմն բան է, կալանք ես գնում, բան եւ այլ, այս դատավորներն էլ ընկած սրանց ջրերը, սրանց ասածները հերթով անում են, չհաշված այդ հարկայինի աշխատողները, պլյուս այդ քննչականի աշխատողները, մեջները մարդիկ կան, ասում են, այ ցավը տան, մենք սենց բան չենք տեսել։ Ոչ մեկ օրոք սենց բան չի եղել։ Սա աբսուրդ է, ոչ իրանք են հասկանում ինչ են անում։ Ուղղակի ճնշում են մարդկանց։